Էլեկտրաէներգիայի թանկացում։ 10 դրամ թանկացում մեկ գիշերվա ընթացքում։ Բաղնիքում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առաջ սալիկներն են, աներ զոքանչ հավաքածուն։ Պետք է գնայինք Կերամա Մարացից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկ ա։ Թանկ չի։ Թանկ ա։ Թանկ չի։ Թանկ ա։ Ասեցի թանկ չի։ Հա, էլի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալական ա։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական ա։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Կերամո Մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կառաքենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այն օրը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու հայրենիքի անդորրը մեկնում ենք ծառայության, առջևում սարեր ու ճանապարհ, առջևում 2 տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար, զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզնով է հպարտ, մեզնով է կանգուն, զինվորներ ենք մենք, տոկուն ենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր, մեզնով է ծաղկուն, մեզնով է անպարտ։ Մի քիչ էլ ծառայեք իրար հետ, սիրուն սիմպատիչնի տղա կդառնաս, այ բան։ Մեզ ինչ եք անում էդ կապկին, հա։ Գնացեք շարեք շուտ արեք։ Եկեք ձեր մանուկը փոքր։ Հա, դու ինձանից մեծ ես ու քեզ մեծի պես էլ պահում ես։ Դե երևի քեզ հաճելի է, որ փոքր տղան քեզ սիրահարվել է։ Այ հիմա դու իսկապես ապացուցեցիր դե։ Մարդուն նայելուց ժպտում են, ոչ թե թքում են։ Էդի քեզ էթիկայի ու էսթետիկայի տեսանկյունից։ Ու դրանով էլ չի որոշվում պարյադշնի տղա ալնել չլնելը, էդ էլ ճշտի տեսանկյունից։ Քել բիտովկա լա։ Չես արարա։ Չգիտես ինչ ես արարա, 20 կստեմ քեզ, յանա։ Մի րոպե լը, ինչ այլ է, Վարուժ։ Դու ինչ պտի լինի։ Սա նսեմ գրա պոլերը լվա, իրա ձևաստում հիվանդի տեղա դնում, Գարիկին ասե որ լվա։ Հա, Հակոբյան։ Տղեկ ջան, ես ինձ հիվանդի տեղ չեմ դրել, իսկականից հիվանդ եմ։ Հիվանդ էիր, գլուխը տայր պատի, լավն էր։ Նստեք հələ։ Հատ մի Գարիկ ջան։ Դե ես մտա կուբրիկ, տեսա որ տրապկին ձեռքերով չէր լվանում։ Ասի որ պետք է ձեռով լվալ, ասում է զզվում եմ։ Գնացի չայնուց պերչատկեք արա բերեցի, ասեց հիվանդ եմ, վատ եմ զգում, գլուխս ա ցավում, սիրտս ա խառնում։ Խնդրեց որ օգնեի, դե ես էլ օգնեցի։ Դու զզվում ես, հա։ Իսկան վաղ չէր զզվում, տես միանգամից սկսար զզվել, հա, Հակոբյան։ Ես ենթադրում եմ ոնց այլ է։ Էս մունդաղը, իմիջիայլոց սազում ա քեզ էդ անունը, համաձայն չես։ Ելնես չլնես։ Էս մունդաղը, տեսել ա Գարիկը գնում ա պերչատկեք առնի, ասել ա ալը փորձեմ, ինչի չէ որ, ինչու ոչ որ, почему нет որ, what no որ, ասեմ տենց կուտը տամ, կանցնի կանցնի, չէ չէ, ու ոնց որ տենում եք անցել ա։ Ես ձև չեմ բռնել։ Ոնց կարաս ապացուցես, Հակոբյան։ Դե տենց միամիտ տղա ես բռնել, հա։ Ուզեցել ես գործի դնես։ Քո արարքներից է դա երևում։ Հենց հիմա գնում ես։ Զորանոցի պատերը, դռները, լուսամուտները սաղ լվանում ես։ Հա, բայց Վարուժ ջան, այդքանը ո՞նց լվամ։ Դու ոնց ուզում ես։ Դու գիտես դրա ձևը, Հակոբյան։ Մեկին կֆլցնես, կասես, լավ չեմ զգում, արի տեղս արա, կանի։ Կատակերգական ժանրը բացեց ինձ էլի։ Դավայ, Հելեն։ Շուտ! Գարիկ ջան, օգնելը լավ բան է, այդ լավ է, որ օգնում ես, բայց մեկ-մեկ էլ պետք է չօգնես։ Վախ տալնում, որ չօգնելով օգնած ես ելնում, էլի։ Այ հիմա որ իրան չօգնեիր, իրան լիքը օգնած կլիներ։ Փորձի մարդկանց ճանաչել, Գարիկ։ Եթե մեր վաշտի ուրիշ տղեկից քեզ ասած լինեին, ես ոչ մի բան չէի ասի, բայց Հակոբյանը կարա քեզ շահագործի։ Բայց ինքը նենց ասաց, որ ես չպատկերացրի, որ կարա խաբի։ Բա ինքը դրա վարպետն է, Գարիկ ջան։ Ինքը պուջուր վաղ սոփեսների խմբակ ա գնացել։ Ինքը ստի ուղնուցուցը գիտի, սաղ ջոգում ա ոնց ասի, ում ասի, երբ ասի, ինչ ինտոնացիայով ասի, որ հավատան, որ խաբի։ Էդ էլ ա փեշակ, էդ էլ ամեն մարդ հո չի կարում տենց անի։ Սովորել է մի կողմ, էդ պիտի մարդու մեջից ելնի։ Կաք էտա, ինքը ինչ շահագործել է։ Կարա դրա պատասխանը տա։ Չի կարա պատասխան տա։ Իմիջիայլոց ինքը վաղուց իր արարքների համար պատասխան չի տալի։ Անպատասխանատու տղա է։ Շատ անպատասխանատու, Գարիկ ջան։ Գազան անպատասխանատու է։ Ես իրա հետ կխոսամ։ Ոնց կարա ինձ ֆռցնի։ Պետք չի իրա հետ խոսալ։ Ուղղակի աշխատի մարդկանց ճանաչես։ Ու մեկ էլ նայ, աբիժնիկ չմնա։ Էդի շատ կարևոր է, որ աբիժնիկ մնաս, չէ՞, կորած ես։ Կարող է անմեղ մեղավորվես։ Եկեք ստել արա։ Ինչի համար։ Սրես նայ արա։ Դու ասում եմ եկեք ստել։ Մրդո ջան, բայց չես տենում, հաց ենք ուտում։ Արա, ես ձեզ ասում եմ եկեք ստե, դուք հələ հակաճառում եք։ Քանի ժամ պետք է զորքը ձեր պատճառով շարված մնա, արա։ Շարվել եք։ Դուք սրա համար պատասխան եք տալու։ Դավայ, քայլեք հետևիցս։ Ես ձեր հետ հետո կխոսամ, արա։ Թե նես մտածում եք պետք է ժամերով կայնեմ ձեզ սպասեմ, արա։ Հետո է վազեմ հետևներիցդ գամ։ Վազեք, արա։ Դավայ, արա։ Ո՞ւր էիք։ Թեյարանի մոտ էինք, չգիտեինք, որ վաշտը շարվել է։ Տղերք, որ միտեղ գնում եք, զգուշացրեք։ Մեկն ու մեկին ասեք, որ հետո հեշտ լինի ձեզ գտնելը։ Կանգնեք շարք։ Լսում եմ։ Արման, կապձորքից ավելներն ու բայերը վերցնում եք, տարածքի մաքրություն եք անում։ Լսում եմ։ Իջավ տաքությունդ։ Չէ։ Դու հիվանդ վաղտ ավելի լավ ես աշխատում։ Մի լավացի։ Մենք պատրաստ ենք, Մխո ջան։ Պատրաստ եք։ Հա, կուրբան քեզի։ Դե, Մարտի։ Արա, ասում եմ Մարտի։ Դա ինչ մարդ։ Մենք պատրաստ ենք դասը պատասխանենք։ Հա, այդ ճողվածքով։ Հա, բա։ Աբրեք, շատ լավ ուսյալ աշակերտներ ունեմ։ Դե քելեք, քելեք գնանք կլտենանք կապույտ երկնքի տակ ինչ զրույցներ են ծավալվում։ Ապեր, ժիվոյ մեշեների վրա ենք, չէ՞ մեր դասերը պատասխանելու։ Հա, բա իհարկե։ Հնես ձեզ վատ եմ սովորցրել, համի լայախ կանեք առանց ժիվոյի պարապեք։ Քելեք, քելեք։ Այս զրույցը փորձագիտությունը որ լավ հանձնիք, հա, կարելի է շարունակել պարապմունքները, իսկ եթե չէ, ինչ ասեմ, բարի ծառայություն ձեզ, տղեկ ջան։ Բա եղավ, Մխո ջան, ա կուրբան քեզի կհանձնենք, հա բեր։ Մխո ջան, ասում եմ, բայց գոնե մի քիչ թեթև թեմա լի, հա։ Թեթև թեման ո՞րն է, Ջամշ։ Դե ասենք դու ինձ մի ասա, ես ինչ անեմ։ Այ էդ ալի, հա, թեման։ Դու ինձ մի ասա, ես ինչ անեմ։ Հա։ Դու ինձ մի ասա, ես ինչ անեմ։ Հա։ Դու ինչ չես կարա բացատրես, դու կարաս բացատրվես։ Այ այդ տիպի, հա։ Հա, հասկացա, լավ։ Դու ինչ չես կարա ասես, դու կարաս մաքսիմում արտահայտվես։ Այ դրանք, հա։ Արա դե չեք ուզում էլի խորը տեղեր գնաք։ Ինչքան ես ձեզ ուզում եմ տանեմ խորը տեղեր, չեք ուզում, չեք կարում, խուսափում եք։ Դե ուզում ենք, վայ, բայց աստիճանաբար, Մխո ջան։ Ուր արա, տենանք մի հատ զրույց կպնի հեսա։ Հա դե։ Դե քայլեք, քայլեք, տենանք ինչ զրույց ա կպնում այսօր։ Արա գոնե մի հատ զրույցը միանենք, թե չէ հոգու սով ա մոտս։ Հապո, արա։ Դե մի հատիկ-հատիկ պատասխան եք տալի, արա։ Արա։ Այ Մերդա ջան, այ ախպեր, մենք ինչ իմանայինք, որ վաշտը շարվել է։ Բա մենք ոնց գիտեինք, ոնց իմացանք։ Դու վաշտում ես, էլ է իմացել ես։ Դու է վաշտում ելնեի։ Դե ինձանից լավ տղեկ է։ Ինչ ես ճպցնում, արա։ Հե, չունեք ասելու բան։ Տենց անպատասխանատու տղեկ եք, հա։ Էս էլ ձեզ դեպք։ Հա։ Ճակատագիրը մեզ բերեց, ոնց որ կապեց էս ճամփին, էլի։ Էսա տեսեք ինչ եմ անում։ Էսա Մխոջյանս դե ուտաշնի տանում, սա ինչը ոնց, երբ, ում, խի։ Էլա, դուք էլ տենց ինչևիցե զրույցը կտանեք։ Քեզանից հետո միանգամից մենք ենք մտնում։ Հա, գնացիք։ Ո՞վ ա մեղավոր, արա։ Բա ինչի տղեքից ոչ մեկ չասեց ինչ եք։ Արա, էս ինչ չի հետաքրքրում։ Օպլը։ Էս ինչ գողեմ գոչում ես, գողեմ գոչում, մղդու, ինչ այլ է։ Իրենց խելոք չեն պահում։ Ինչ են արել որ։ Քո ինչ գործ, արա։ Ոնց քո ինչ գործ։ Իրանք իմ հետ են եկել, պատասխանի հարցին։ Շարքից ուշացել են։ Այ տղերք ջան, թեյարանի մոտ ընդմիջում էինք անում, չենք իմացել, որ վաշտը շարվել է։ Դե հիմա դրա մեջ ինչ կա։ Դե լիքը բան կա։ Օրինակ։ Օրինակ այն, որ ես չպետք է իրա պատճառով հավայի ժամերով կայնեմ։ Քանի ժամ ես կայնե։ Դե տես մի 10-15 րոպե։ Րոպեն ժամ չի, մոտո։ Րոպեն ժամից քիչ է։ Ժամը րոպեից շատ է։ Ժամը մեծ հասկացողություն է։ Գիտեմ, ապեր։ Բա որ գիտես ինչ ես ասում, ժամերով սպասել եմ։ Հա։ Ուրեմն ընկալ կեքդ լայն բացարալս ինչ եմ ասում, մղդու։ Էս տղեքին հանգիստ ես թողում։ Մարդիկ ասում են ինչի են ուշացել։ Սաղիս հետ է կարա լինի, որ շարքից ուշանանք, բանակ տեղը ինչ կա որ։ Կարող է մի օր էլ քո պատճառով մեկը տուժի։ Էս նենց եմ անում, որ ոչ մեկը իմ արարքներից չտուժի։ Հա։ Ասում ես նենց ես անում, որ արարքներիցդ ոչ մեկ չտուժի, հա։ Հիմա ձեր մոտ ինչ ժամ է։ Տարածքի մաքրություն։ Մաքրության ժամը այս տղեքին զադերժկա ես անում։ Գործ պտի անեն հիմի իրանք, պտի անեն։ Անում են։ Չեն անում։ Ում պատճառով։ Քո պատճառով։ Գալու են տենան, գալու են։ Խոսակցություն գալու է այս մարդկանց վրա, գալու է։ Բա ասում ես քո պատճառով մարդ չի տուժում։ Հենց ստե, այ հենց ստե կփորեք ու իմ ճշտի դրոշակը կբարձրացնեք։ Գնացինք։ Ես չեմ տեսնում ձեր պաշտպանոշտը։ Ձեր գործին ելեք, տղեկ ջան։ Եթե էլի ձեզ կնեղացնի, այս դոշի մեջտեղը մի հատ կնոպկա կա։ Այդ կնոպկին թեթև տալիս եք, պպզում ա ինքը։ Բայց լավ կսխմեք այդ կնոպկեն, հա։ Լևոն, ինչի ես եկել ստեղ։ Քեզ հանձնարարություն են տվել։ Տղեքին ասել եմ, ինչ որ պետք է կանեն։ Հա, գնա իրանց հետ եղի, որ շուտ անեն գործը։ Չգիտես, որ իրանց հույսին թողես ինչ կարա լինի։ Ով գիտի, հիմա ամեն մեկը միտեղ գնացել հանգստանում է։ Չես լսում, Լևոն։ Գնա իրանց հետ եղի։ Արման, ինձ հանգիստ կթողես։ Չէ, չեմ թողի։ Գնա իրանց հետ եղի, որ գործը շուտ վերջացնեն։ Ու հետո լավ կանես մի հատ էլ Լենայի հետ խոսաս։ Դավայ, վեր կաց։ Արման, գնա։ Լևոն, էս ի՞նչ ձև ես խոսում հետս։ Հանգիստ ասում եմ, տենում եմ, բան չի փոխվում։ Գնա, ուզում եմ մենակ մնամ։ Դու հիմա չես կարա մենակ մնաս։ Դու ես որոշողը։ Չէ, ես չեմ որոշում։ Դե ուրեմն գնա։ Էս ինչի ես մենակ։ Լևոնն ուր ա։ Չգիտեմ, պարոն Մուսել է։ Բա Կարենն ու Ռուբոն ուր են։ Հեսա կգան։ Բա ինչի մինչև հիմա ոչ մի բան չեք արել։ Քո հետ է։ Գնալ է Լևոնին շուտ կանչի։ Լսում եմ։ Սրանց նայելը։ Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմներիդ հետ։ iOcean X8, քո սմարթֆոնը Rich Electronics-ում։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Հակառակ կողմն է, աջ դեպի։ Աջի վրա նայ։ Ստեղ, ստեղ։ Զգույշ այ տղա։ Ինքնիս ազատ մատաղ կեղնիս, ա։ Ոտու ձեռ ջարդես, հետո ես ես մելոն է մեղավոր։ Մելո ջան, ապեր են մրդոն Ռուբոյի Կարենի հետ թեմա ա ունեցել, երկրորդ վաշտի Մխոն ա եկել իտոգը տվել։ Ապեր իրանց մտածելով յանում դու չես կարող էլ այդ հարցին լուծում տաս։ Տենում ես թե ուր ենք հասել, Մելո ջան։ Երկրորդ վաշտի տղաները մեր վաշտի հարցերը պտի լուծեն արդեն։ Ապեր մի քանի անգամ թողեցիր, խասյաթ սարքեցին, Մելո ջան։ Մնասեք կրակ ադիլներ։ Երկրորդ վաշտին սրանից հետո չեք կպնում, հասկացաք։ Բայց ինչի, Մելո ջան, դու ես ասել, որ միշտ կպնենք, հիմա ասում ես չկպնենք։ Որովհետև այդպես է պետք։ Երկրորդ վաշտին վերաբերվում եք այնպես, ինչ որ ձեր սեփական չորրորդ վաշտին։ Հակառակ դեպքում միամիտ-միամիտ գլուխներդ պատին կկպնի, հասկացա՞ր։ Հարց չկա, Մելո ջան։ Ոնց ասիր, Մելո ջան։ Դե դավայ թռաք, Մրդոյին երբ տեսնիք, սեք կամոդս։ Եղավ, Մելո ջան։ Դավայ։ Պարոն լեյտենանտ Սերժան Տաղիկյանը ներկայացել է ձեր հրամանով։ Լևոն, ո՞ւր ես։ Ես քեզ հանձնարարություն եմ տվել, ինչի՞ չես կատարում։ Տղերքը ո՞ւր են։ Ռուբոն, Կարենը ո՞ւր են։ Լևոն, խոսա։ Ես քանի օրը կամ քեզ չեմ տեսնում, կամ էլ որ տեսնում եմ խառն ես։ Ի՞նչ է կատարվում։ Երեկ քեզ հանձնարարություն էի տվել։ Прямой удар, прямой. Давай. Отбил кисть, два пальца. Ու հակառակ կողմ։ Давай, давай. Давай ещё попробуй. Չէ, հիմա давай ես։ Դու ես անում։ Հա, հարց չկա, չէ։ Պատրաստ։ Հիշում ես, кисть, два пальца։ Չէ, չէ, արագ։ Բռնելուց հետո кисть, два пальца ու արագ։ Հա, հիշի։ Всё, գնաց։ Չէ, ավելի արագ ա պետք, ավելի ռեզկա։ Հասկանում ես, դու գիտես, որ քեզ պտի գցեմ, քեզ մի տեսակ տես ձգած ես պահում, չեմ կարող։ Սպասի, գիտես ինչ անենք, մի հատ գնամ տենամ ով կա մեր մոտ, բերեմ մի հատ փորձարկեմ գամ, էլի։ Չէ, պետք չի ոչ մեկի վրա փորձարկել, իմ վրա, լավ։ Չէ, այ մարդ, դու արխային ես, ես գնամ տենամ ինչա շուտ գամ։ Այ տղա, լե թող արի ստեղ բան եմ ասում։ Ասա։ Թող արի ասեմ։ Արա ժամանակ չունեմ, ասա։ Պտի դեմս կանգնես, որ կարենամ ասեմ։ Հա։ Հələ ձեռը սենց արա։ Ինչի համար։ Պետք է վրով արա։ Ռա դեղի է։ Ու սպասի բան եմ ասում։ Արա դες ես որ մի հատ տավել։ Այ էդ է ուզում, տեսար։ Ինչ ես անում, այ աննորմալ, արստել։ Սարկաստեմ քեզ, արա։ Էй, успокоились там։ Ո՞վ ա քեզ այդ իրավունքը տվել։ Այո։ Անցար գործիդ։ Մենակ տենաս սրան ոնց գցեցի, նոր ուզում ես մի հատ է գցեմ։ Չէ, լավ է։ Արի գնանք, ես քեզ նոր պրիոմներ կսովորեցնեմ։ Давайте։ Պրիոմ անում։ Ես էդ մենակ իմ համար չեմ ասել։ Այսօր սաղս է անիմաստ կայնել էինք։ Ու եթե այսօր մենք իրանց ներենք, վաղը չգիտեմ ինչ կանեն։ Մերդո, եթե ես իրանց նկատողություն չերեցի, ուրեմն դու ընդհանրապես իրավունք չունես իրանց նկատողություն անես։ Էդ ինչի՞։ Որ լավ հնչի։ Ինչի դու չգիտես ինչի, որովհետև սիկ բանակ է։ Եկուս դու կամ մեկ ուրիշը կրնա այդ նույն կարգավիճակում հայտնվին։ Ստեղ մեկը խռցրեց, մնացածները չեն կրնա քնի։ Ստեղ մեկը ճաշարանում լավթի կեկը կվերցնի, այն մնացածը նստած կնայեն, թե այդ մեկը այդ լավթի կեկն ինչ կուտե։ Ստեղ մեկը մի հատ չեպեք ենես, սաղ վաշտով պատասխան կուտան։ Ինչի դու չգիտես ինչի։ Մի տեղ այն մոռացել են զգուշացնեն, գնացել են չայնի, բեր սպանենք։ Դու չես կրնա հայտնվիս այդ նույն կարգավիճակում։ Դեմպես թույլ տեղ է քեզ կդե, հա, կուզես իրանց միջոցով հաստատվիս, դե մի սկսեմ, չես կրնա, ես եմ իրանց կողքը։ Որտեղ մի թույլ տեղա կա, ես եմ իրա կողքը։ Հասկացար։ Հա։ Դե էլի գործերիդ նայ։ չկար տեղ ժպտալու։ Ուրախացա, որ մենակ քո շահերից ելնելով չխոսացիր։ Լավ էր ուրախացար։ Շատ ուրախ եմ ուրախացար։ Պրոստ ի՞նչ գիտես, իմ շահերից ելնելով չսի։ Նորմալ չի։ Լևոն, քո պահվածքից չի երևում, որ նորմալ է։ Լևոն, ես քեզ հանձնարարություն եմ տալիս, դու թողնում գնա։ Արա, Գարիկ ջան, մի հատ այդ Ռուսաստաններից բաներից մի քիչ պատմի լսենք էլի կուրբան։ Ինչ պատմեմ, է։ Դե ասենք, օրինակ, դե ոնց են աղջիկները։ Ասում են, դե աղջիկ խոսցնելը շատ հեշտ է, հա։ Խոսացնել, это как։ Ինչ ես ուզում ասես։ Դե որ ասենք, ոնց ասեմ, հայ էլ ասենք, որ ասեմ, ես ընդ մի հատ աղջկա սիրահարվեմ ու մոտիկանամ իրան իմ սերը հայտնեմ իրան, հա։ Ինքն էլ մի անգամից կասի, հա, հարց չկա, կասի, я тоже тебя люблю։ Ո՞վ է քեզ տենց բան ասել։ Հա, դե հիմա ասել են, հա։ Էլի գեժ-գեժ կխոսաս։ Արա Գամշոյան, ես զարմանում եմ, աղջիկը ոնց են քեզ թողել դու գաս բանակ։ Ինչի՞ ապեր։ Դե քո նման տղուն, քո նման boyfriend-ին ոնց են էլի ձեռներից բաց թողել։ Էլի ճիշտ աս, այ պաչնամոլ, քանի՞ հատ սիրած ես ունեցել։ Ես հիմա բեր համա թե, որ ճիշտ ասեմ, սուտ չասեմ, մի 25-30 հատ ունեցել եմ էլի ես։ Ո՞վ։ Հավատում եմ քեզ, գիտես, լրիվ հավատում եմ։ Դու ունես ցանկալի բուլատից ատամ ունես, որ հնարավոր է, որ աղջիկը գժվեին քու համար։ Ատամիս վրա չէր եկել։ Չէ, դե մենակ ատամդ հո չի, դու ամբողջությամբ սիմվոլ ես։ Բայց թե ինչի սիմվոլ ես, այդ չգիտեմ։ Բա ախպերդ, ախպերդ, հələ տես ոնց ա քնելուց առաջ մազերը ֆենել։ Նայ, նայ, հələ ախր շատ պշնամոլն եք, է։ Էդ հəլ ի՞նչ ա, դուք տեն այր այսօր երկու ախպեր ինչ մակիաժ էին։ Արա հեռի հոշ, հեսա հելա տեսա քեզ ինչ եմ անելու։ Այս անում վար ինչ ես տենում արա։ Լավ, քնեք։ Չեմ հավատում։ Չեմ հավատում։ Անհավանական բաներ ես ասում։ Ասենք ոնց կարա գրիչս համբացվի, կարաս բացատրես։ Հմբո, կարաս բացատրես։ Չես կարա։ Չի կարա համբացվի, չի կարա օդ ցնդի։ Կարան գան, բացեն ու տանեն։ Այդպես չի համբացում։ Արա ասա ում ինչ ես ասում։ Էս տրմուշկի հետ խոսամ ավելի շատ ձեն կգա գոնե էսի կճավա։ Հմբո, կարաս մեզ մի հատ գրիչ ընծայես, խոհափիլիսոփայական մտքեր են կուտակվել, պետք է թղթին տամ։ Հմբո, ասում եմ, թղթին տալու բան կա, կարող է գրիչից բանից ըլնի մոտդ։ Գրիչ եղեն ունես, հմբո։ Արա, չես լսում։ Հմբո, ընկալ կեքդ վառել, հա։ 73 վայրկյանը հարց եմ տալի քեզ։ Չես լսում։ Արա խփեց ընկալ կեքդ։ Հմբո ձեն հանի։ Արա կարող է կանտուզիա ես ստացել։ Արա հմբո, հմբո ձեն հանի։ Հմբո չես լսում ինձ։ Ձենդ կորավ։ Չի լսվում։ Ես լսում եմ, ոչ չեմ լսում, հենա, ես իմ ձենը շատ պարզ լսում եմ։ Ինչ փուշկ է։ Իմ ձերը լավ է լսվում ա, քո ձերն ա խլած է։ Ես լավ էլ լսում եմ։ Սովետի վաղտվա տելևիզորին նայ։ O sole. Էժդի ձայն ա դուրս գալ ինձանից։ O sole mio. Այլի, էժդի ձեն ա։ Ախպենյակ, բա իմացաք Հեմբոյի ընկալկեք նախապե։ Ոնց։ Արա չեք պատկերացնի կատակերգականը ոնց ա մեջս մլուլ տալի։ Բա լուսախաղը էս ժանրի մեջ եմ։ Ասում եմ քելեք մի քիչ խինդով պարուրենք մեր անբիծ սրտերը։ Եվ ինչ ես առաջարկում։ Ասում եմ քելեք մտնենք խաղի մեջ։ Նենց անենք որ Հեմբոն հավատա որ իրոք վառել ա ընկալկեքը։ Արա լավ էլի Մխո։ Դրա վախտը չի։ Լավ էլի ախպենյակ ջան, ախպերական քելեք մի քանի րոպե սենց ուրախության չոփ տանք մեր երեսներին ու էլի գնանք մեր դաղդերով, ինչ կլինի։ Չնայած կարելի է մի քանի րոպե բոցել։ Դե գնացինք։ Տեսեք հեսա ինչ եմ անում ես։ Էս ինչ յումորա պատեմ ես այսօր։ Այսօր հենց աչքերս բացեցի, յումորը պատեց իրան նուրբ շղարշով իմ հոգին։ Այսպես բան կլինի։ Մինաս, ուզում եմ յուրահատուկ նվեր լինի։ Յուրահատուկ բան կուզես, Մարին վերցրա, գնացեք մի տեղը նստեք, լավ խորոված կերեք, այդ օրից լավ յուրահատուկ բան։ Ինչքան մենք կարայինք սենց ընկերություն անեինք։ Մի օր էս ամեն ինչը պիտի լիներ։ Ուրեմն այդ մտքով էիր ինձ հետ ընկերություն անում։ Դուք էլ չեք խոսում։ Գոնե մնացածը բերաններն էին բացում, փակում, ձերը вообще մյորձվի կպել ա ու վсё։ Պարոն Բշտիկյանը ստեղ, հա։ Չէ, չի եկել, գնա վաշ, տարագացում։ Բա ուրիշ ով կա, բան կա զեկուցել։